Բարե բոլորին, դու գտնում ես Գարիկ Ալեքյանին Արիքում մեր հետ իշխանն է։ Ես խաղում ենք Զալատոյ դուել, լինելու է 9 հատ գոլ, Իշխոջան կարաս գցե սախպել։ Ամ 13-ն է Իշխոն։ Տղեկ ջան, ես լեգենդայով հեսա էլի պտի անեմ կոնկուրս, էլի բաժանորդներից համար։ Ես մեկը ես վերցրի, շնորավորում ենք ինձ, Իշխոջանքից հաջորդը։ Այդ ուտ է երը։ Ստե, կից արա, կից հաջորդը։ Եվ Իշխանը կկցի հաջորդը, ըհըց, հաջորդ գորդը։ Տղեկ ջան, ես ուզում էի ասել այդ լեգենդայի սպաով, լեգենդով հեսա կոնկուրս եմ անելու, լինելու է 10 հատ գոլ, բոլորի կհրավիրեմ։ Արա բաջատելու։ Արա քու, էսի Իշխանը վեցրեց, ամ 13-ի շնորհավորում ենք Իշխանին եւ գցում ենք հաջորդ գոլ։ Գցի հաջորդ գոլը։ Ահա։ Ասենք ես առաջարկեցի Գորդրամի հետ 10 հատ գոլդո Զալատոյ դուել խան, չուզեց։ Ես ասի հետ պապիշկներից բախտը բերեց։ Իշխո հիշում ես չէ, խանգարը չկախպեր։ Խանգարը չկախպեր։ Արա իմ դա։ Ես վեցի։ Շնորհավորում եք ինձ եւ Իշխոն գցումա հաջորդ գոլդը։ Տղեկ ջան, այս վիդեոյի համար հավաքենք 50 լայք։ Ոայ, արսիշ դապել եմ լվում։ Ահա։ Իշխո ջան, քցի, լավ, դելը դու քցի գոլ, հաջորդ գոլը։ Ոչ, բանի։ Քցի, Իշխո։ Ասեմ ձեզ, ընկեր, պատմիշիքներ ջան, Իշխանի մոտիկ ընկերն է։ Հիմա կործենք ես գորդը, տեսնենք որ դուցա կարելի վերցել։ Արա! Ահա շատ գեղեցիկ ար 13-ը վերցրեց։ Որքի վերքի։ Դիլետ։ Արա, Ժողովրդը եկեք սпасենք, հլենք դոմերից մեկի վրա եւ նորից իշխանը գցի։ Լավ իշխան գցի, այլ դոմ հլնել պետք չի։ Շորտ օշկին տենաս ասելի, հեսա։ Արա։ Որդա։ Հեսա անգեր։ Էն սեփ բանը, այն որ ընդուս թռնում են գոլդը վերցում են ախպեր։ Ոբշեմ ես մոստի կողմ եմ։ Ես ինձ։ Ահա, շատ գեղեցիկ ես վերցրեցի։ Բայց ջիդես խի սամատավի։ Լավ Իշխո ջան, քցի հաջորդ գոլը։ Չես հիշում չէ։ Ժողովուրդ ջան, մի գոլդո Իշխանը պահելու է, սպասի գոլդի համար։ Ակտիվ կլինեք չաթում, չգիտեմ, ես մի հատ անոնս գցեմ, որ ժամբանք ասեմ, որ դուք չաթում լինեք, էլի։ Ենք ես դոմը տենան կարան, չէ։ Ես! Չէ, ար 13-ը վերցրեց։ Իշխո, շնորհավորում ենք ար 13-ին, ես սպասում հաջորդ գոլը։ Գցի Իշխո։ Իշխո։ Իշխո ախպերը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Իշխանին գոլդերի համար։ Որը գորը մի Բարո։ Սուրա, էսի չարի մարա։ Ուֆ! Այ լոլ, արա տղեկ ջան, ինքը վերցրեց։ Խնդրում եմ կոմենտարիաներում գրեք, էլի հաշիվը։ Ես չէի նայում։ Ես 4 հատ վերցել եմ, ղար։ 4 հատ դու քանի հատ դա մնացել գոլ։ 2 հատ։ 2 հատ դեմ յատքից։ Յատքից մի հատ մնա։ Ել գնա ախպեր, որ կենց տեսի։ Նա։ Նա այո։ Արեկո։
Ավայ մորը։ Այդ։ Ապա ի՞նչ խոհանալ է, չտա ախպերս։ Մայրը։ Շատ սխալ արեց իշխանը։ Ես մեկի ես վերցրի։ Այսքանով վաղվատ են վիդյոն, չենք մորանում լայքերը, լայքեք, բաժանորդագրվեք։ Տղեք ջան, ես մի հատ ալիկը գովազդեմ, հապիսանյայում կլինի, կամ մտնեք։